Նախկինում սահմանապակ պատասխանատվությամբ ընկերություն, ինչպես նաև այլ տիպի կազմակերպություն կամ անհատ ձեռնարկատեր գրանցելու համար, քաղաքացիներից պահանջվում էր 3 օրից մինչև 1 շաբաթ ժամանակ։ Անհրաժեշտ էր ներկայացնել կանոնադրության տեքստը, որոշումները, դիմումները, ինչպես նաև դիմել հարկային կոդ ստանալու համար։ Իսկ ինչ ունենք այսօր։ Բարեփոխումների արդյունքում այսօր համակարգն ունի անհամեմատ ավելի պարզ գործարկում։ Սպասարկման բարձր որակ։ Գործում է մեկ պատուհանի սկզբունքը ի տարբերություն նախկինի, երբ դա մի քանի սենյակներ մտնելու անհրաժեշտություն էր առաջացնում։ Կազմակերպության գրանցումը տևում է 15-ից 20 րոպե, սահմանապակ պատասխանատվությամբ ընկերության գրանցման համար պետ տուրքը 0 դրամ, անհատ ձեռնարկատիրոջ հաշվառումը 10 րոպե։ Ստանդարտ կանոնադրության պարագայում ամբողջ փաստաթղթերի փաթեթը տրամադրվում է ռեգիստրի կողմից։ Հարկային կոդը ստանում եք տեղում և հարկային տեսչություն գնալու անհրաժեշտություն չկա։ Կազմակերպության գործունեության համար պարտադիր չէ այլևս կնիք ունենալ։ Նաև գործում է կազմակերպության էլեկտրոնային տարբերակով գրանցման հնարավորություն։ Կազմակերպություն գրանցելու, փոփոխություններ կատարելու և ձեզ հետաքրքրող բոլոր հարցերի վերաբերյալ պատասխան ստանալու համար կարող եք օգտվել e-gtic-register.am կայքի ուղեցույց բաժնից։